Արցախը դա Հայաստանի տարածքային ամբողջությունն է, ոչ թե Ադրբեջանի տարածքային ամբողջությունը, որովհետև Արցախը, Արցախի հաղթանակները որով մենք 30 տարի հպարտման ենք եկել, դա եղել է համահայկական, դա ազգովի հաղթանակ է եղել, ազգը կրվել է այն հատվածում, որտեղ իր ազգի ներկայացուցիչները վտանգի տակ են եղել, ու մենք կարողացել ենք այդ ժամանակահատվածում այդ հերոս տղոջ շնորհիվ մենք հասնենք այն հարցերի պատասխաններին, մենք հասնենք այն կետերին, որը բավարարել է մեր հայ ազգի պատմության էջերը լրացնելու կարևոր ժամանակների, կարևոր մեր ապագա սերունդը կարդալով այդ էջերը, հպարտանալով շարունակի այդ գործողությունները, ազգը ուժեղացնելու ու մեր ազգությունը հազարամյա տարիներով, որ մենք գոյատևել ենք, այն նույն գոյատևությունը ամրագրելու, ամրապնդելու բոլոր առիթները։ Ես ձեզ մի բան ասեմ, ծանր մենք պատմություն ունենք, եղերն ունենք, դաժան ժամանակահատվածներ ունենք, ամեն մեկս չեք պատկերացրել, որ կգա մի ժամանակահատված, ազգի մեջից կծնվի մի սերեկա ազնավորություն, որ բոլոր հակառակ պրոցեսները մեր պատմության մեջ, որ եղել է պարտության առիթ, եղել է այս ձևի ազնավորությունների դերակատարությունով։ Եկա, ծնվեց, թե բերել են դրան, թե ինչ են արել, ես չեմ կարա ասեմ, բայց այսօրվա իրավիճակում մենք չունենք Արցախ։ Չունենալով Արցախ, մենք հզոր Հայաստան չենք ունենալու։ Բոլոր ներկայացուցիչները, բոլոր ելույթների մեջ այն բառերը, այն մտքերը, որոնք օգտագործում են հզոր Հայաստան ունենալու, ես մենակ տենում եմ վերականգնելու հայկական Արցախի դեպքում։ Դրա համար այսօրվա ներկայ իշխանության օրոք մենք չենք կարող իրականացնել այն ծրագրերը, մենք ընդհանրապես Արցախ բառ օգտագործել ենք, մեր մայր Հայաստանում իրավունք չունենք, ոչ թե մեր անձնական իրավունքով, այլ այդ խանգարելու մոմենտով։ Ժողովուրդ, հարգելիներս, ձեր դեմ կայնածը անտուն անհայրենիք մարդ, որը արցախցիների անունից եմ խոսում, չենք պատկերացրել, որ դա կարող է մի օրվա մեջ իրականացվի, որ դա կարող է մի օրվա մեջ լինել, բայց եղավ դա։ Ինչի համար եմ ասում, բոլոր ներկայացած մարդկանց ձեր ներկայությունով եմ ասում, չմտածեք, որ ձեր տեղը ուրիշ ձեր համար պայքարելու է, բոլորը պայքարի հիմիկվա բանու ունենք, որ ասում անհրաժեշտություն ունենք, մեկ չպիտի գաք, մեկը ես ձեզ մեջ համոզացնելու, թե հայրենասիրություն, թե հայրենիքի պահպանման, թե բոլոր այս ծանր իրավիճակից դուրս գալու գործերի, որ ասում է ճանապարհները, միասնական պիտի լինենք, մի հատ հատված կա, որ այդ միասնականությունը պարակտում է, մի հատ հատված կա, որ այդ միասնականության պարակտումից օգտվում է իրանց այսօրվա իրավիճակում, երկրի ներկայ իշխանության այս անձերի մասին եմ խոսում, առիթավորվելով, ամրապնդելով իրանց աթոռները, մեկ էլ բարելավելով իրանց կյանքը։ Այս մարդիկ պատմության մեջ 100 տարի, 1000 տարի ասնի, գրվելու են որպես դավաճան, գրվելու են որպես, որ ասում է, մեր երկրի այս փորձանքների այս ժամանակահատվածում ծանր ճակատագրի ժողովրդին բերած հաստատած ներկայացուցիչներ։ Ինչի համար եմ ասում, ամեն մեկը գիտակցաբար պիտի հասկանանք, ինչ ծանր իրավիճակում ենք մենք գտնվում։ Արցախցի լինելով ես տեղ կայնած իմ ելույթի մեջ, ես հույսը հավատս ձեր մեջ եմ տեսնում, ձեզ հետ հզորանալով, ես որ իմ վերադարձս ապահովեմ այս հզորությունով, ես ուզում եմ Արցախում ապրել։ Շնորհակալություն։